Voices, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերով հերթական թողարկումն է այսօր եթերով։ Միայն հողը գուկա մեզ օգնության։ Արևմտյան Հայաստանի եւ Հայաստանի Հանրապետության Սահմանադրական Թատարանը 1915-ին 1 տարեթ հայերը գրգին արիերեսված են մշակութային ցեղասպանությանը։ Հայաստանը թերգսկ է։ Արևմտյան Հայաստանի բացկամավոր Գիլերմո Գարամանյանը ելույթ ունեցած է Արգենտինայի ռադիոյին։ Արևմտյան Հայաստանի եւ Գիլիկիայի հայկական Քիրերու Կարդեսը Ամերիկա Միացյալ Նահանգներու Սենադին մեջ հայուհին հայերեն գերք է։ Աջակցին Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստաընկերությանը։ Հայերութեամ իրականացված ցեղասպանության հետևանքով դեղահանվածի օրակիր Սրբուհի Հովաղյան, նախքան BNF-ի հավաքածուներու միանալը ցեղնահարգում տասնամյակներ շարունակ մորցված Սրբուհի Հովաղյանի դեդրը զոհի մասին հազվադեպ եւ հայտնի վկայություններն մեկն է, որը քրված է Հայերութեամ իրականացված ցեղասպանության ժամանակ։ Այս քրիտիկական հրադարագությունը գսուզե մեզի, թե մի 20-րդ տարի ամենամութ ժամանակաշրջաններն մեկը։ Մենք աննպատակ կայլեինք օրը 6 ժամ առանց ուտելու եւ խմելու։ Կայլենք ճանապարհով մինչեւ ցերգյանքի վերջը։ 1915 թվականի հոկտեմբերի 25-ին 22 տարեկան երիտասարդ հայուհին փախելով դեղահանվածներու շարասյունեն դրամատիկ պայմաններով հասավ Սևձովի Քիրեսունի նավահանգիստ։ Օսմանյան գայսրության հայերութեամ երիտթուրքերու կողմ կազմակերպված ցեղասպանությունը մոլեկնում էր ապրիլեն։ Ինչպես շատերը Սրբուհի Հովաղյանը ճանապարհին ստիպված եղավ լքել իր 4 տարեկան որդին եւ մի քանի տարի մնալ բահված բնակության վայրի հաջողակի փոփոխության քինով։ Թակստոցի մեջ մնացած ընթացքին անօգտակարծած է դեդեր, քիչ թե շատ կանոնավոր կերպով քրի առնելով իր փորձը եւ իրաթարցությունները, որը կբահվեր հայերեն, ապա ֆրանսերեն եւ որոշ հատվածներ հունարենով։ Անգաբատ մեր ճանապարհորդության մասին դրաբիզոն արդաքսում են իվեր, որտեղ անգապրեր իր ընտանիքի հետ 1915 թվականի հունիսին։ Թուրք բարձրաստիճան Բաստոնյան գսե, որ Ամերիկա Միացյալ Նահանգներու կողմէ հայերութեամ իրականացված ցեղասպանության ճանաչումը սաբոտաժի գենթարգէ Արցախյան պատերազմեն ետ Երևանի հետ հաշտեցման չանքերը։ Թուրքիան նախազգուշացուցած է Միացյալ Նահանգներուն, որ Օսմանյան գայսրության մեջ հայերու զանգվածային սպանությունը որպես ցեղասպանություն ճանաչելը կարող է ունենալ ժողովուրումներ, ասելով, որ այդ քայլը կարող է խոչընդոտել Հայաստանի հետ հնարավոր հաշտեցման չանքերուն։ Ավելի շուտ ապրիլի 29-ին Ամերիկա Միացյալ Նահանգներու շարք մթերթեր հաղորդած էին, որ Ամերիկա Միացյալ Նահանգներու նախագահ Ջո Բայդենը կբացահայտի խորհրդանշական արդահայտությունը կբացահայտի շաբաթ օր հայերութեամ գոդորածի 106-րդ տարելիցին։ Բայդենը թեր պետք է հերախոսազանգեր ունենա իր թուրք գործընկերոջ Ռեջեփ Թայիփ Էրդողանի հետ։ Ամբողջական նյութը հասանելի գլա մեր գայքին։ Արմեն Պրեսի լրատվական գործակալությունը հրապարակել է 1915-ին 1 տարեթ հայ ժողովուրդը գրգին արիերեսված է մշակութային ցեղասպանության խորակիրով հոդվածի, որտեղ ներկայացվել է Թուրքիայի եւ Ադրբեջանի հայատյաց քաղաքականությունը։ 2021 թվականին, սակայն, հայ ժողովուրդը իր 1.5 միլիոն զոհերու հայրենիքի գորուստը հիշատակի այնպիսի պայմաններով, որոնք կարծես նրան հետ տարածեն ցեղասպանության հաջորդած ժամանակաշրջան, երբ Թուրքիան սկսավ իրակորձել հայերու մշակութային ցեղասպանությունը։ 2020 թվականի աշնանը Թուրքիայի աջակցության Ադրբեջանի Արցախի դեմ ցանցազերծած պատերազմեն ետ պատմությունը կարծես կգրգնվի։ Պատերազմի հետևանքով Ադրբեջանի իր վերահսկողության դականցած զարածքներուն մեջ գավիրե ու գբղձե հայկական մշակութային եւ պատմական ժառանգությունը։ Թուրքիայի այս քաղաքականությունն է, որ ցեղասպանության 106 տարի ետք ապրիլի 24-ը հայերուն գստի բեզուկահերներ անցկացնել։ Հոտված ամբողջությամբ հասանելի է մեր գայքին։ Ամերիկյան The Foreign Policy բարբերականի թղթակից Նեյլ Հաուրերը ձավալուն հոտված հրապարակածի անդրադառնալով հայերութեամ կատարված ցեղասպանությանը Արցախյան երկրորդ պատերազմի, Սումգայիթյան չարտերու ու Սպիտակի երկրաշարժի եւ այլ հարագից թեմաներ։ Արարատի բեսը Սպիտակ հակած չի գրած է հայ փանաստեղծ Եղիշե Չարենցը 1915 թվականին իր Գաբուդաչի հայրենիքի աշխատության մեջ երկու իրար նման քակաթունեցող լերան մասին, որ ամբողջ Հայաստանի ազգային խորհրդանիշն է։ Պայցարարը դու մոտ չէ, այն անհավանական հերույ է, Թուրքիայի հետ երկար փակ սահմանեն այն կողմ, որը հայերու շրջանին առավելապես հայտնի է Արևմտյան Հայաստան անունով։ Այնտեղ հայեր, կոնե բացահայտ հայեր չեն մնացած։ Հայաստանի ազգային խորհրդանիշը ամբողջ ժողովրդի ինքնության փորձակարը կգտնվի թշնամական հարևանի սահմանի վրա։ Գործվածի մասին անընդհատ հիշեցումը, սակայն, միայն մեկն է այն բազմաթիվ գորուսներեն, որոնց միջոցով անցեր են հայերը։ Ավաղ այս հայերու առաջին գորուստը չէր։
1915 թվականին իրականացված հայերութեմ գադարված ցեղասպանությունը բադահականություն չէր։ Այդ իրադարձություններում մանրագրգիտ ձերակրված հաջորդականություն էր, որը մշակված էր Օսմանյան գաստրության երիտթուրքերու հեղափոխական կառավարության կողմէ, անհավատարիմ ընկալվող բնակչությանը սպառնալիքը զսպելու համար։ Ավելի քան 1 միլիոն հայ դղամարդիկ, կանայք եւ երեխաներ հավաքված էին իրենց քյուղերուն եւ քաղաքներուն մեջ, ստիպված կազմելով ողորմելի շարասյուներ եւ քշված էին թե Բիսուրիա անաբատ մերնելու։ Նույն ամբողջությամբ հասանելի գլա մեր կայքին։ Արեմդյան Հայաստանի պատգամավոր Արգենտինայի մեջ Արեմդյան Հայաստանի հյուբադոս Գիլերմո Գարամանյանը ելույթ ունեցած է Արգենտինայի պետական ռադիոյին։ Գարամանյանը ելույթի ընթացքին մասնավորապես խոսած է հայերութեմ իրակորձված ցեղասպանության, Արեմդյան Հայաստանի անոր ներգայի եւ ապակայի առնչվող գադարելիք գործերու մասին։ Գիլերմո Գարամանյանի ելույթը մեծ արձագանք ունեցած է հարավային Ամերիկայի երկիրներու մեջ։ Ելույթը եւ սպաներեն ցայնակրությունը կարող եք կարդալ գայքով եւ լսել հողումով, որը դեղատրված է մեր գայքին։ Միջնադարյան ցերակիր քիրքը առանձնահատուկ նշանակություն ունի ամբողջ հայկական պատմամշակութային ժառանգության մեջ։ Այն ոչ միայն նշանակալի է իր հարուստ բովանդակությամբ, այլ եւ արժեքավոր է որպես արվեստի մաս այն նյութի շնորհիվ, որը վրա գրված է իր վայելչակրությամբ, մանրանկարչությամբ, նեմոգրաֆիայով, ինչպես նաեւ որպես հուսալի փաստաթուղթ, որը հիշատակները գխոսին այն վայրի մասին, որտեղ այն քրված է ստեղծող անձանց քրելու ժամանակի եւ այլ շադիրաթարցությունների մասին։ Այս առումով ցանկացած ցերակիր քիրք ինքնագերբ մշակութային ստեղծագործություն է։ Արեմդյան Հայաստանի եւ Գիլիկիայի հայկական քիրերու քարտեզ նախագիծի նպատակներ իրականացնել սպարիչ հետաքնություն եւ անոր հիմքը կծված քարտեզի վրա ցույց տալ Արեմդյան եւ Գիլիկյան Հայաստանի քիրերը, ինչպես նաեւ ցերակիր քիրքերու հայկական արվեստի ամենահարուստ ժառանգությունը, որոնք ստեղծվել են այս կետրոններուն մեջ։ Պետք է նշել դարաստներուն մեջ գտնվող հայկական բանկերը եւ նյութական մշակույթի այլ գոթողներ հիմնականը ոչնչացվել են 1915 թվականին հայերութեմ իրակորձված ցեղասպանության ժամանակ եւ դարբեր պատճառներով, իսկ այնտեղ ստեղծված ցերակիրները անոնց գոյության միակ վկաներն են։ Հետևաբար սույն հետաքննությունը մոռացութենեն խուսափելու համաշխարհային քաղաքականության ժառանգության շերտմն է, եւ այն հնարավորությունը գուտա հայկական ցերակիրների ուսումնասիրությունը անոնց քաղաքականության տեսանկյունեն։ Նույն ամբողջությամբ հասանելի գլա մեր գայքեն։ Ամերիկա Միացյալ Նահանգներու սենատի մեջ հայուհին հայերեն երկաձե արժանապատվելով չթաթարող ձապահարությանը։ Հայերութեմ իրակորձված ցեղասպանության հիշատակման արարողություններեն ետք աշխարհով սփռված դարակիր հայությունը առավել քան երբևէ սկաց միասնականության անհրաժեշտությունը։ Արեմդյան Հայաստանի պետական հերոստատեսությունը հավատարիմ իր արակելությանը կշարունակե ըլլալ այն գաբող օղակը, որը կբաբանե գաբը դարակիր հայության միջև։ Արեմդյան Հայաստանի պետական հերոստատեսությունը չի սպավ իր ինքնակովաստով, սակայն գաղնգալ է ձեր կորձունաչակցությունը մեր ընդհանուր ձրակիրներուն և նպատակներուն։ Արեմդյան Հայաստանի պետական հերոստատեսությունը գաբող օղակն է ինքնաճանաչողության և հայրենադիրության, միասին կարող ենք ավելին։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք Ամերիկա Միացյալ Նահանգներու սենատի մեջ հայուհին երկաձե սարերի հովին մերնեմ ստեղծագործությունը։ Դեսաուլովագյան ողջական դարբերակը ներկայացված է Արեմդյան Հայաստանի պետական հերոստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։